բոլորը դիմակներով, հա, ժողովուրդը, պարտադիր կարեք նոր նստեք։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը շարունակում է մշտադիտարկել տրանսպորտը։ Մասնագետների ստուգայցն այսօր Երևանի կենտրոնում Գրիգոր Լուսավորիչ փողոցում էր։ Արդեն 2 ամսից ավելի է մենք ուժեղացված վերահսկողություն ենք իրականացնում։ Ես միանշանակ կարող եմ ասել, որ այդ ուրեմն ստուգայցերի շնորհիվ է, որ ուղևորները դիմակներ են կրում, վարորդները դիմակներ են կրում, սակայն միևնույն ժամանակ ունենք նաև խախտումներ, որոնց շուտ արձագանքում ենք հաղթումներին, կազմում ենք համապատասխան արձանագրություններ եւ տալիս պարտադիր կատարման ցուցում։ Տեսչականի մասնագետների հակահամաճարակային ստուգումներին զուգահեռ պարեկներն էլ վարորդական փաստաթղթերը ստուգեցին, հարգեղած դեպքում արձանագրություն կազմեցին։ Ճանապարհային ոստիկանների խոսքով վարորդները երթուղի դուրս գալուց առաջ արդեն հիմնականում ապահովում են անհրաժեշտ փաստաթղթերը։ Ժշկի ստուգման թուղթը պետք է լինի, մեկը մեխանիկի, որ մեքենան շահագործման իրավունք ունի դուրս գալու, վարորդը, որ ուզնում անցած է թույլտվությունը, մեկը վարորդական կետերը, որ համապատասխան ձևի լինի։ Տեսուչները հորդորում են գերբեռնված չերթևեկել, ուղևորներն էլ բարկանում պահանջում են ավտոբուսների քանակը ավելացնել։ Էլ չենք վիճում։ Ստիպված են կանգնած երթևեկում, որ աշխատանքից չուշանան։ Մասնագետները վստահեցնում են, խնդիրը եւ իրենց եւ քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում է, բայց դա չի նշանակում, որ վիրուսի գոյությունը պետք է մոռանալ։ Ուղևորները դժգոհում են, բնական է, դժգոհում են, բայց կարծում եմ հետագայում Երևանի քաղաքապետարանի կողմից ներմուծվող ավելի մեծ տարողունակությամբ տրանսպորտային միջոցները, որոնք շուտով ներդրվելու են համակարգում, կարծում եմ տվյալ խնդիրը կլուծի, կբեռնաթափի։ Տեսչական մարմինն այսօրվա մշտադիտարկման ավարտին արձանագրեց 3 միկրոավտոբուսի վարորդ, նախազգուշացվել են գերբեռնված երթևեկելու համար, եւս 3 ավտոբուսի վարորդ էլ դիմակ չդնելու։ Հովհանես Վարդանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։